O sevdiği çatıcı ay sınıfı. Tül hangisidir? Teyes namete mame pokret kan şat şeyin festare kane. Erehek vor mi kiç vaten iran spahum asmem erehek hangis menasek eli mi gorasek karo ban lini ngne kinç ban lini. Նախ սկսում ես դիտակցել ոչ մենդուցան հարցը ամենակարևոր երեխաների հետ ունենա։ Պատմի ինձ շատ հետաքրքիր։ Ես գիտեմ, որ մաման ու պապան քեզ շատ են սիրում։ Համաձայն ես։ Այո։ Ինչ ես կարծում։ Ինչու են մաման ու պապան քեզ այդքան շատ սիրում։ Շատ սիրում։ Չգիտեմ։ Արի մտածի ու պատասխան։ Ինչ ես կարծում։ Ուզում ես էլ չտամ հարցեր, գնանք։ Շատ են սիրում։ Համանթեն են սիրում, համը ինձ։ Որտեղ ես սիրում ծերխնեմ։ Որովհետև իրանք իրար շատ են սիրում, ու ես էլ իրանց նման եմ գիսով չափ, դրա համար իրանք ինձ էլ են սիրում։ Եվ որ իրանք ինձ ինչ-որ մի հատ վատ բան են անում, ասենք, ջղայնանում են շատ կոպիտ վրաս, բայց դա գալիս են ինձ ինձ գրկում հարվում եմ ուղղակի։ Այդ սիրելը ես էլ եմ շատ սիրում։ Շատ կարևոր բան ասեցիր, այսինքն անկախ նրանից ինչքան են մեր վրա բարկանում, ինչքան են քվիճում, վերջում գալ, մի հատ ամուր գրկել, հալվել իրար գրկում ու բարի շել։ Ես չգիտեմ։ Իմ կարծիքով իմ մաման ու պապան ինձ սիրում են, քան որ ես իրանց մի կեսն եմ։ Մարդիկ եթե վատը լինեն, եթե իրանք իրանց հենց նույն կրկնօրինակի հետ նույն սենյակում մնային, վատ մարդիկ կգժվեին, իսկ լավ մարդիկ շատ կուրախանային եւ շատ նրանց հանգիստ կզգային։ Նույնն էլ մարդ ծնողների հետ, ծնողները իրանց կարելի ասել արտացոլումը տեսնում են եւ իրականում սիրում են։ Բարդեր մի քիչ։ Որովհետեւ ես իրանց եմ շատ սիրում, որտեվ ես էլ իրանց եմ շատ սիրում, որովհետև ես լավ եմ նկարում, լավ եմ սովորում ու ես նրանց լավ եմ, շատ եմ սիրում։ Ամենաշատը ինչն ես դու սիրում մամայի ու պապայի մեջ։ Դե մենակ մամայիս եմ սիրում, պապայիս ու մեկ է ես։ Մամային ինչի համար ես շատ սիրում, այ հիմա որ մամային հիշում ես, ինչն ես ամենաշատը հիշում։ Այդտեղ ամեն ինչ ինձ թողում է։ Որ ինձ փոքր քույրիկը ծնված է։ Սիրում եմ նրան, որ ինքը միշտ իմ հետ է, ու շատ բարի է, ու երբեք իմ վրա անիմաստ տեղը չի ճղայնանում։ Երբ ես լացում եմ, ինքը իմ վրա չի գոռում, թե խես լացում, լռի։ Շատ լավ է։ Մամայի մեջ ես շատ եմ սիրում, որ ինքը ինձ շատ է սիրում, շատ գրկում է, պաչում է, ու ինձ հանգստացնում է, երբ պտի ես հանգիստ լինեմ։ Եվ որ ես վատ եմ ազգում, ինքը ինձ դեղեր է տալի, որ ես լավանամ։ Մամայի մեջ սիրում եմ են, որ ինքը ինձ ամեն ինչ չի ուզում տիպի համոզի, այլ ինքը դրական բաներն է գտնում այդ բանի մեջ ու ինձ ասում է, որ ես անես սենց կլինի, լավ կլինի, ու ես իմ կամքով եմ այդ անում։ Լավ ասարքում, իմ մասին չի մոռանում, ինքի իմ համար լիքը փող ծախսում։ Իսկ պապային ինչի համար ես ամենաշատը սիրում։ Դե որովհետև ես շատ եմ իրան սիրում, բայց ուզում եմ առավոտներ տունը նի գնում է գործի։ Մի օր է տանը անում մենակ։ Որտեւ ինքը աշխարհի ամենալավ պապան է։ Պապայի մեջ սիրում եմ, որ ինքը բարի է, ու ինձ չի ճնշում, ինքը ինձ միշտ ինձ սիրում է։ Կնքուշ է իմ հետ վերաբերվում։ Մեկ անգամ իմ համար զբաղվելու բաներ է բերել։ Մեկ անգամ միայն։ Միշտ ինձ օրորում է ու վրան եմ քնում։ Պապայի վրա ես քնում։ Մեկ-մեկ, որ կամ ինքնաթիռի մեջ ենք լինում, կամ այսօր ավտոբուսի մեջ մի քանի ժամ քնեցի վրան։ Պապան ինձ ուղղակի սիրում է։ Ես էլ իրան եմ սիրում, ինքը իմ կյանքի մեծ մասնիկ ունի, ինքը համ իմ բոլոր
ոչ հոգեկան, այլ ֆիզիկական ցավերին ուղղակի նենց անում, որ ես չցավամ, օգնում ա միշտ, միշտ ինձ հոգեպես ուրախացնում ա, որ ինքը իմ հետ շատ ա զբաղվում, շատ լավ բաներ ա առնում, գործարան է բացել, անունը Սամ Գրիգ։ Օրինակ պապան, ինչով որ շատ լավ ա։ Իր դեմքով։ Ինչն էս ամենաշատը սիրում, որ դուք ընտանիքով անում եք։ Խաղում ենք իրար հետ, յութ ենք սարքում։ Դե ես մամայիս էի օգնում, բացապսեներ չորացնում էի մաման էր մենակ նվանում, բաց ես քանի օր է ես չեմ անում։ Դե ինչ-որ խաղալ է, ինչ-որ ռեստորանում հաց ուտել է։ Ընտանիքով ես ամենաշատը սիրում եմ, երբ մենք բոլորս առանց հեռախոսների նստում ենք սեղանի շուրջը ու քարտ ենք խաղում։ Հիմա դա շատ քիչ են կան, քան որ արդեն սեղ իրենց հեռախոսների մեջ են։ Երբ գնում ենք սիթի, հենց երբ գալիս ենք տուն, սիրում եմ բան իրերը դնել իրենց տեղերը։ Օրինակ մենք նայում ենք ինչ որ հետաքրքիր ինտելեկտուալ խաղեր, դրանք էլ են ինձ դուր գալիս, ու բոլորով քննարկում ենք այդ հարցի շուրջ ինչ կարա պատասխանը լինի, այդ քննարկումները ամեն ինչին շատ է դուր գալիս։ Իսկ կասես ինձ անկեղծ, բայց պիտի խնդրեմ ասես, մի բան, որ մաման ու պապան անում են, բայց քեզ այդքան էլ դուր չի գալիս, բայց իրանք մեկը անում են։ Օրինակ ինձ անգլերենի պարապմունքի տանելը, ռադիտիլսկի կոնտրոլ դնելը։ Հա, տենց նոմա Ավսերս կոմ հորնակ ինձ մաման չեմ ուզում։ Եղբորս է քնածում։ Կեզ դուր չի գալիս, որ մամա եղբորը դա ինչ ուզ անվել։ Որովհետև ուզում եմ եղբորս հետ խաղալ։ Իրանց ամբողջ օրը հոգնեցուցիչ գործեր են կատարում և ժամանակ չեն ունենում հանգստանալու, իրենց չեն պահպանում։ Իսկ ինչ կա մի բան, որ պապան է անում, բայց կեզ դուր չի գալիս։ Դիլիջանում է աշխատում։ Ես նեղվում եմ, որ պապան շտապելուց կոպիտ է։ Պապայի մեզ չեմ սիրում, որ ինքը շատ է հեռախոսով զբաղվում, ու ինձ ասում է հերիք ա զբաղվես էլ մինայի։ Իսկ մամայի մեզ չեմ սիրում, որ անդդ գալիս է իմ ծնյակի իրերը տեղափոխում, հետո ասում ասենց հարմար, ասենց կոգտագործես։ Ցավոք թեմա, նույնը մեր տանն է։ Որ իմ քուրիկը քնած ա լինում, հետո գիշերը ուտում ա, իմ պապան բան ա անում, այդ գիշերը գոռում ա։ Դու երբ ես բարկ անում մամայի ու պապայի վրա։ Որ մաման լուսը թողում ա, ես ջղայնանում եմ։ Ինչ լույս։ Իմ սենյակի լույսը։ Պիտի անջատի։ Մամայի մոտ այն, որ ինքը միշտ գործ անում, ես ասում իրան մի հատ հետաքրքիր բան ասեմ, կամ գուցե ինչ-որ մի հատ փոքր բան ասեմ, քան տած ասում ալի մի րոպե գործ եմ անում, մի րոպե գործ եմ անում, տենց ամբողջ օրը մի րոպե գործ անելով մնում ենք։ Շուտ-շուտ նեղվում ա։ Մենակ վրա ջղայնանում եմ, որ հերախոսը ինչ չի տալիս, չեն կարում գնանք դուրս։ Երբեք չեմ նեղացել։ Ապրես։ Օրինակ երբ մաման սենց բռնում ա ու ամբողջ օրը աշխատում ա ու իմ հետ ժամանակ չի անցկացնում, նույնն էլ պապան, երբ ամբողջ օրը հերթապահ ա ու մենք չենք կարողանում դաժե իրար դեմք տեսնել։ Այ որ դու բարկանում ես, ինչ ես ասում մամային։ Ոչի բանը չեմ ասում, ուղղակի գնում են դուռը փակում են, մենակ ու մնում եմ այնտեղ, մի քիչ դուրս եմ գալիս։ Հանգստանում ես, դուրս ես գալիս։ Իսկ կա մի բան, որ շատ ես ուզում, որ դու կանեք մամայի ու պապայի հետ, բայց տենց էլ չի ստացվում։ Օրինակ քաղաքից դուրս գնալը մեր մոտ շատ չի ստացվում, որտեղ իրանք էլ են զբաղված, ես էլ, որ մենք ուզում ենք գնանք ուրիշ երկիր, բայց կարող է այս տարի գնանք։ Այդ երազում է ու կարան, բայց մենք պետք է գնանք Ամերիկա, որ անենք։ Ինձ ես շատ եմ սիրում Hot Wheels, մի հատ տեսակ եմ գտե, որը ուզում եմ։ Այդ մի հատ ավտոկա, դրան շատ եմ հավանել։ Ես մեկ-մեկ իմ պապայի հետ ուզում եմ հեծանիվ քշեմ, բայց չի ստացվում։
ուզում ենք գնանք մենք ինչ-որ տեղ, բայց չեն կարում։ Չգիտեմ, մեկամ ալ։ Օրինակ մի օր գնամ միտինգի։ Դու ուզում ես գնաս միտինգի, չեն թողնում։ Հա։ Ուրիշ։ Կամ էլ ընկերներիս հրավիրեմ մեր տուն, անթադ ասում են հաջորդ կիրակի ու չի լինում։ Գնալ պիցա ուտելը։ Ու երեք մաման առանց մեզ պիցա էր կերել, ես ու ախպես որոշենք մի ձև գնալ պիցերիա, բայց էլի չստացվեց։ Առաջինը ես ուզում եմ, որ մենք ընտանիքով քաղաքից դուրս գնանք։ Երկրորդը ուզում եմ, որ մենք գոնե մի օր հին ժամանակների պես ուղղակի նստենք ու բան քարտ խաղանք։ Ու մեկ էլ ուզում եմ, որ մենք մի օր նենց կինո կամ հաղորդում նայենք, որ սաղսել ուզում ենք նայել ու ոչ մեկ կեսից հեռախոսի մեջ չմտնի։ Մամային կամ պապային հիմա ինչ որ բան կա, որ կուզես ասես, բայց միշտ ամաչել ես իրանց ասես։ Հա։ Ինչ։ Դեն ես փոքրել էի, բայց ես նկարներս տեսել էի, իմ տատը, այս տատը էլի, ինձ սենց կանգնացնում էր, սենց էր անում, չգիտեմ, բայց իրանց տունն էր անում։ Դե ես TV-ից մեջ կասեմ մամային հոր նայի, ոնց եմ նիա հետ նկարվել, ու հետո է ուրախանա մամաս։ Մենակ գաղտնիքներ։ Չեմ ուզում է գաղտնիքներ բացես, էդի չեմ ուզում, որ իրանք իմանան։ Հա, իրանք նայելու են ես, լավ, ոչ մի գաղտնիք։ Պապա, հերիկա, հերախոսնես։ Որ ես ուզում եմ շունիկ ունենամ, խասկի, մի հատ շուն կա դրսում, ինքը անթադ մեր տան մոտ է, մի քիչ, ու հետո ես իրան ամեն օր հենց գնում եմ դուրս, մի քիչ պպզում եմ ու իրան սիրում եմ։ Մեկ է մի հատ շուն կա, որտեղ շունը հելնում է մի հատեղ, որտեղ կարա տենա, որ ես իրան սիրում եմ, հենց սիրում եմ, գնում եմ, ինքը հաճում եմ, որ իրան է սիրեմ, հետո որ այդ իմ շունը դրել եմ անունը Ռոկի, ու Ռոկին, որ տենում է, հետո այսինց թաթով ասենց անում, որ իրանը սիրեմ։ Դե տեսնում ես, ուրեմն պիտի ունենաս դու շուն, չհանձնվես, լավ։ Ամեն օր հաց են տալի։ Սենց փոքր տրանսֆորմերներ եմ սիրում, սենց շատ փոքր են, մի այսքան են, ուզում էի պայման կապել, որ հենց լավ բան անեմ, այդ փոքրիկներից առնեն։ Ստացվեց։ Չասեցի, որտեվ ամաչեցի, որ իմ մամային ծաղիկ նվիրեմ, որ մամայի մոտ փորիկում լինի ապերիկ։ Մենք որոշեցինք հրավիրել մեր ստուդիա երեխաներին եւ նրանց շատ անկեղծ հարցնել, ինչն է, որ շատ դուր է գալիս նրանց մեր մեջ եւ ինչն է, որ ուցե բարկացնում են, ինչն է, որ նրանք միշտ երազում են եւ ինչն է, որ այդպես էլ մեզ չեն ասում, ինչն է, որ մենք շատ ենք սիրում նրանց մեջ եւ ինչն է, որ նրանք շատ են սիրում մեր մեջ։ Հուսով եմ, որ այս զրույցը ուղղակի փոքրիկ մտածմունքների, փոքրիկ բացահայտումների տեղ կտա բոլորիս համար, անկախ նրանից, ում երեխան է այս բանին խոսում, որովհետեւ մենք ավելի ուշադիր լինենք նրանց նկատմամբ, ավելի զգոն, ավելի սիրառատ եւ իհարկե ավելի նրանց մեր կյանքում տեղ տվող։ Մանրուկները կարեւոր են։ Եվ թող երեխաների շուրթերից այդ կարևոր մանրուկները մեզ ուղերձ լինեն հունիս 1-ին ընդառաջ։ Շնորհավոր երեխաների միջազգային տոնը։